Բնուժար սահմանադրական շարժման վարչապետի թեկնածուն է, այս ընթացքում ինչ որ արդեն հայտարարել է, հա, այդ շարժումը դուք վարչապետի թեկնածուն եք, ինչ որ հանդիպումներ այլ ուժերի հետ, քննարկումներ եւ արդեն որոշում կա, ինչպես եք գնալու ընտրություններին առանձին, գուցե կոալիցիաներով, դաշինքներով, այսպես ասած։ Անհաշվելի թվով հանդիպումներ, այն խմբերի, թիմերի, նախաձեռնությունների, կուսակցությունների հետ, որոնց հետ մենք ենթադրում ենք, որ կարող ենք ունենալ ընդհանրություններ, իսկ ընդհանրություններ ես կարծում եմ մենք ունենք շատ շատերի հետ, հատկապես նրանց հետ, ովքեր իսկապես սրտացավությամբ են վերաբերվում Հայաստանի ապագայի հետ կապված, Հայաստանի անվտանգության հետ կապված, Հայաստանում այնպիսի հիմքեր ստեղծելով, որը հնարավորություն կտա մեզ զարգացում ապահովել եւ ոչ թե մեկ անձի կողմից գալ ու զավթել ամբողջ իշխանությունը։ Այո, այդպիսի թիմեր կան, այդպիսի մարդիկ կան, մենք ամեն օր ռեժիմով հանդիպումների մեջ ենք, լինում են շատ հեշտ հանդիպումներ, քննարկումներ, որովհետև շատ քիչ հարցերում ունենք տարաձայնություններ, լինում են ավելի բարդ, բայց սա նորմալ քաղաքական պրոցես է։ Մենք ենթադրում ենք, որ մենք չենք ստեղծել հատուկ կուսակցություն, որովհետև մենք համարում ենք, որ դաշինքով գնալը լավագույն տարբերակն է, այսինքն մեկ միասնական խումբ ստեղծել, թիմ ստեղծել, որը կառաջնորդվի արժեքներով, կառաջնորդվի Հայաստանը իսկապես վերականգնելու այդ գաղափարով կառաջնորդվի եւ մենք հնարավորություն կունենանք հաղթելու։ Այսօր Նիկոլ Փաշինյանը ես համարում եմ, որ 100%-անոց տապալված է եւ այդպես են կարծում շատ շատերը։ Ամբողջ խնդիրը միայն կարողանալ ճիշտ մոդել ընտրել, որի պայմաններում մենք կկարողանանք վաստակել հասարակության վստահությունը։ Այսինքն կապիտալիզացնել այն, ինչը որ ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ժամանակին ասում, իշխանությունը փողոցում ընկած է, ճիշտ վերցնող է պետք, այ հիմա հասարակության վստահությունը վայելող թիմերը կկարողանան ամբողջությամբ վերցնել իշխանությունը, բայց շատ կարևոր է հասկանալ, թե վերցնելու են որ ինչ անեն, որովհետև քայլ արա մերժի Սերժին մենք մի անգամ անցել ենք այդ պրոցեսը, հա, հիմա քայլ արա մերժի Նիկոլին, դա բավարար չի։ Մենք պիտի հստակ հասկանանք, թե մենք հաջորդիվ քայլերով ինչպես ենք վերականգնելու Հայաստանը, իսկ այդպիսի ծրագրեր կան, պրոյեկտներ կան, շատ հարցերում թիմերը համախոհ են, տարբեր թիմեր համախոհ են, եւ հետեւաբար, այո, ես հույսս դեռ մեծ հույս ունեմ, որ մենք կկարողանանք մեծ թիմով գնալ, եթե ոչ, ապա այո, ավելի փոքր թիմով, ավելի այսպես համախոհ, ավելի խիստ համախոհ մարդկանցով իհարկե մասնակցելու ենք ընտրություններին։ Տեսեք, եթե դաշինք կազմեցիք, ձեզ համար սկզբունքային է, որ դուք անպայման լինեք վարչապետի թեկնածուն, թե կա քննարկումներ այլ թեկնածուի շուրջ, եւ կուզեի մի քիչ փակագծեր բացեք, ինչ ուժերի հետ օրինակ կգնաք դաշինքի անուններով։ Ձեր թույլտվությամբ ես հիմա չեմ հայտարարի անուններ, թիմեր, խմբեր, որովհետև այս պրոցեսը սիրում է լռություն եւ հանգստություն։ Այստեղ ճիշտ չի ընտրություններին ընդառաջ ավելորդ սենց, սա ինտրիգ ստեղծելու համար չի, սա զուտ հանգիստ քննարկումները շարունակելու նպատակ ունի։ Անկեղծորեն ասեմ, երբեք իմ երազանքը չի եղել լինել երկրի վարչապետ կամ որևէ պաշտոն, պետական պաշտոն զբաղեցնելը։ Ես միշտ ունեցել եմ իմ հետաքրքրությունները, իրավաբանությունը, իրավապաշտպանությունը, փաստաբանությունը, սա իմ այն ոլորտն է, որտեղ ես ինձ իսկապես ինքնաբավ եւ ինքնավստահ եւ ամբողջությամբ երջանիկ եմ զգացել։ Բայց կան իրավիճակներ, որտեղ մարդիկ պիտի վերցնեն իրանց վրա պատասխանատվություն։ Ավելին ասեմ, սա իմ որոշումը չի, սա թիմի մեր որոշումն էր, որովհետև ընտրել մարդ, որը հնարավորինս նեյտրալ է, մարդ, որը որ որևէ կուսակցության անդամ երբևէ չի եղել, որպեսզի չլինի նաև մրցակցություն տարբեր կուսակցական թիմերի մեջ, թե ինչու այս կուսակցության ղեկավար օրինակ կամ այս կուսակցությունից եղավ վարչապետի թեկնածուն, զուտ այս տրամաբանության մեջ է ընտրել։ Եվ մարդ, ով հնարավորինս քիչ խոցելի կլինի, որովհետև իր ապրած կյանքով, նու, շատ քիչ հնարավորություն կա, եթե չհորինեն, դժվար թե կարողանան գտնել մի դրվագ, որերով կարելի է օրինակ տենց մասկի շոու կազմակերպել կամ անհաշվելի թվով քրեական գործեր հարուցել, հա։ Հետևաբար տրամաբանությունը եղել է հետևյալի մեջ, որպեսզի անառողջ մրցակցություն չլինի, լինեն մարդիկ, ովքեր նեյտրալ են եւ սրա շուրջ։ Թե ինձ համար երբեք ինքնանպատակ չի եղել լինել երկրի վարչապետը, դա նա պետք է հասկանալ, որ այս իրավիճակում դա բացառիկ մեծ պատասխանատվություն եւ ծայրահեղ ծանր բեռ է լինելու ցանկացած մեկի համար, ով իր վրա կվերցնի այդ պատասխանատվությունը, որովհետեւ խնդիրներ ունի ոչ միայն Հայաստանը, այլ ամբողջ աշխարհն է ցնցումների մեջ, հետեւաբար հավատացեք, սա, ինչ ասեմ, սա հեշտ լուծում եւ որոշում չի եղել եւ սա շատ մեծ պատասխանատվություն է իրականում։ Ու Անցած կիրակի տեղ ունեցավ, գիտեք, Հովհաննավանքում պատարագը, այդ կարգալույծ քահանայի մասնակցությամբ, հա, Փաշինյան ինքը վարչապետ են գնացին, մասնակցեցին ու ոնց որ դա շարունակվելու է, հաջորդ կիրակի են գնալու, այ այս դրա մասին ձեր դիրքորոշումը ինչպիսին է։ Խիստ բացասական, որովհետև որքան էլ լինի դժգոհությունը որոշ բարձրաստիճան կրոնական ստատուսներ ունեցող, կարգավիճակներ ունեցող մարդկանց նկատմամբ, որքան էլ լինի, այսպես տարբեր լուրեր պտտվեն օդում, միևնույն է, այն ինչ տեղի ա ունենում, հաստատապես կարելի ասել, որ սա ուղղված է հայ առաքելական եկեղեցու դեմ եւ սա որևէ կերպ արդարացում ունենալ չի կարող, որովհետեւ մի կողմից սա մեր պետականության հիմքերից մեկի խարխլման, կազմաքանդման ճանապարհն է եւ այդ պահանջը ուղիղ ներկայացնում է Ադրբեջանը բացահայտ եւ ոչ այդքան բացահայտ, բայց սատարում է նաեւ Թուրքիան, որովհետեւ իրենց համար կա երկու խնդիր։ Դա Սփյուռքն է եւ դա հայ առաքելական եկեղեցին է։ Դա այն հնարավորություններն են, որը ունի հայ ժողովուրդը եւ օրինակ չունեն ադրբեջանցիները։ Սա այն հնարավորությունն է, այն գործիքակազմն է, բառը ներողություն եմ խնդրում բառի համար, բայց այն գործիքակազմը, որով մենք կարող ենք հայկական բոլոր ծրագրերը առաջ տանել։ Եվ Նիկոլ Փաշինյանի թիմը հետևողականորեն իրականացնում է Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջները կազմաքանդելու եւ լուծարելու այս երկու կարևորագույն ինստիտուտները։ Ինչ վերաբերվում է այս կարգալույծ երիտասարդին, ինչ ասեմ, ես իրան խոհեմություն եմ ցանկանում, որովհետեւ ինքը անգամ չի էլ հասկանում, որ ինքը այլ ուժերի ձեռքում ընդամենը գործիք է։ Իրա վիրավորվածությունը գուցե արդարացի վիրավորվածությունը գուցե իրա, չգիտեմ, ամբիցիաները, հիվանդագին ամբիցիաները իրեն շատ վատ տեղ են տանում։ Բոլոր խնդիրները լուծելի են, ես կարծում եմ, որ անհանգստանալու կարիք չկա, եկեղեցին իր բարձրության, իր խոհեմության մեջ է, իր 1700 տարուց ավել փորձառությունը իրան առաջի դեպքը չի, երբ Հայաստանի առաքելական եկեղեցու վրա հարձակում է տեղի ունենում, այս ամեն ինչը իրանք անցել են ցավալիորեն, սա նաև ցավալիորեն պիտի նշեմ, որ սա առաջի դեպքը չի, երբ ներսից են հարձակվում, երբ յուրայինեն են, այսպես ասած, հարձակվում հայ առաքելական եկեղեցու վրա, այս բոլոր հարցերը լուծվող հարցեր են, ոչ մի անհանգստանալու բան չկա, պետք է ուղղակի խոհեմություն պահպանել ու չտրվել սադրանքների, չգնալ այն արարողություններին, որոնք կարևորը սահմանադրությանը դեմ են, որովհետև չի կարող վարչապետը լուծել կաթողիկոսի լինել չլինելու հարցը, որովհետև սահմանադրությունն է դա անգամ, դեռ բարոյական, պատմական, մշակութային, ասենք հոգևոր հարցերը մի կողմ դրած, դա հակասահմանադրական գործողություն է եւ Նիկոլ Փաշինյանին բավարար չի, որ ինքն է անձամբ իրականացնում հակասահմանադրական գործողություններ, իսկ դա նշանակում է, որ քրեորեն պատժելի գործողություններ է անում։ Ինքը ուզում է, որ անպայման իր կողքին լինեն մարդիկ, ովքեր իր հետ հանցակից կլինեն։ Այդ բոլոր այն մարդիկ, ովքեր մասնակցում են այդպիսի պրոցեսներին, իրանք ուղղակի հակասահմանադրական գործողությունների այդ պրոցեսում հանցակիցներ են եւ հավասարապես կիսելու են պատիժը։ Հոգևոր պատիժը դա կլինի առանձին, դա մեր լուծելու հարցը չի, դա կլինի, չգիտեմ, դե Աստված վերևից ասում է, երևի թե նայում է, երևի թե մեզ չի մոռացել։ Մյուս կողմից էլ լա լինելու է իրավական պատասխանատվության խնդիր, այնպես որ յուրաքանչյուրը պիտի իր համար որոշի, ինքը մնում է օրենքի եւ բարոյականության նորմերի մեջ, թե միանում է այն մարդկանց, ում համար չկան ոչ կարմիր գծեր, ոչ բարոյական նորմեր, ոչ արժեքներ, ոչ սրբություններ, ոչ պատմություն, ոչ էլ ապագա իրանց հետ։